Now the next question from Mr. Seidov, Azerbaijan, European Conservative. You said that you were a leader of the war against Azerbaijan. Why you didn't mention about the Khojaly massacre, where kids, older people, women, approximately 800 have been killed by Armenians? Why you didn't mention about the ethnic cleansing, 100% in Nagorno-Karabakh and seven surrounding regions? And now you try to mislead the international community. How can you organize your policy if you are not ready to implement neither this organization nor other organizations' resolutions? United Nations, Council of Europe, European Union, and all international organizations said about occupation of Azerbaijani territories, and you are not ready to accept no one from this organization. This is Armenian way of integration. Thank you. Գիտեք, ես նախ ձեզ խնդրում եմ մի քիչ հանդարտ լինել, հանգստանալ եւ ապա իմ խոսքերը չխեղաթյուրել։ Ես այս ամբիոնից չհայտարարեցի, որ ես եղել եմ պատերազմի առաջնորդ։ Ես այդպիսի պատիվ չեմ ունեցել։ Ես մասնակիցն եմ եղել Ջերմանիայի Ղարաբաղի ժողովրդի արդար պայքարին։ Դե ինչու ես չհիշատակեցի Խոջալուի դեպքերը, որ դուք ցեղասպանություն եք համարում? Շատ պարզ պատճառով, որովհետև այդ ցավալի իրադարձություններից անմիջապես հետո Ադրբեջանի Հանրապետության նախագահ Այազ Մութալիբովը շատ հանգամանորեն եւ շատ, այսպես, տեղեկացված ձևով շարադրել է փաստեր եւ հստակ ցույց տվել, թե ովքեր են եղել այդ ջարդի կազմակերպիչները։ Եվ գիտեք, ես շատ ափսոսում եմ, ցեղասպանությունը լավ բան չէ, ցեղասպանություն տանելը դա պատիվ չէ, դա տանջանք է։ Եվ կարծում եմ, ինչ որ մի միտում կա Ադրբեջանում անպայման ունենալ այն, ինչ որ ունեն հայերը։ Գիտեք, սա անթույլատրելի մի բան է, ինչի է պետք ձեզ մի բան անվանել ցեղասպանություն, որ երբեք չի եղել եւ հատկապես հայերի կողմից չի եղել։ Իսկ ինչ վերաբերում է միջազգային կառույցներում մեր ստանդարտ պարտավորությունների կատարմանը, ապա դուք սխալվում եք։ Չկա միջազգային կառույցների կողմից որևէ ընդունված որոշում, որը Հայաստանի կողմից մերժվում է։ Դուք փորձեցիք հիշատակել ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևերը։ Ես ձեզ խորհուրդ եմ տալիս, երբ որ դուք ընկղվում եք մի թեմայում, իրոք ընկղվեք եւ ուսումնասիրեք։ Աշխարհին է հայտնի, որ ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը երբեք չի անդրադարձել Լեռնային Ղարաբաղի խնդրին։ 93 թվականին ՄԱԿ-ի անվտանգության խորհուրդը ընդունել է 4 բանաձևեր Լեռնային Ղարաբաղի հատվածում ռազմական գործողությունների դադարեցման մասին։ Եվ ամեն բանաձևից հետո Ադրբեջանը հստակ հայտարարել է, որ նա չի դադարեցնի ռազմական գործողությունները, փորձել է ձեռնարկել նոր հարձակումներ, բայց ինչպես հաճախ է լինում, ունեցել է կորուստներ։ Այդ 4 բանաձևերում Հայաստանի միակ հանձնառությունը եղել է օգտագործել իր ազդեցությունը եւ հեղինակությունը ռազմական գործողությունները դադարեցնելու։ Եվ մենք ի պատիվ Հայաստանի այն ժամանակվա իշխանությունների կատարել ենք այդ պարտավորությունը։ Իսկ ամենառաջին պատասխանատուն Ադրբեջանը, որ պետք է դադարեցներ ռազմական գործողությունները, չի դադարեցրել այդ ռազմական գործողությունները։ Եվ ինչպես գիտեք, 94 թվականին ստորագրվել է հրադադարի պայմանագիր, բայց արդեն այլ գործոնների ազդեցության տակ եւ ոչ թե ՄԱԿ-ի անվտանգության խորհրդի բանաձևի ազդեցության տակ։ Բայց ցավոք սրտի այդ պայմանագրում ամրագրված դրույթները չեն կատարվում։ Եվ այդ պայմանագրում շատ հստակ ամրագրված է, որ ռազմական գործողությունները պետք է դադարեցվեն, իսկ քաղաքական լուծումների համար
պետք է բանակցային մեծ գործընթաց սկսել։ Եվ ինչպես նշեցի, բանակցային այդ գործընթացում, այ ինչպես երևաց ձեր խոսքերից, դուք առավելագույնն եք ուզում, դուք անհնարինն եք ուզում, դուք ուզում եք Ադրբեջանի կազմ վերադարձնել Ղարաբաղը։ Ցավոք սրտի, այլատերացությունը Ադրբեջանում այնքան է զարգացել, որ արդեն դուք բացահայտ հայտարարում եք, որ Ղարաբաղը ձեզ պետք է առանց հայերի։ Անհնար է, դա երբեք չի լինելու։ Լեռնային Ղարաբաղի ժողովրդի պայքարի էությունը շատ պարզ է։ Դա պայքար է ազատության համար, պայքար է ինքնորոշման համար, և այդպիսի պայքարը չի կարող դրական ելք չունենալ։ Ես համոզված եմ։